Նախա մենք սա։ Բանացեն շարունակելու թեման, եթե կարելի, համագործակցության։ Տեսեք, Սամվել Բաբայանի ղեկավարած ուսուցչությունը երկրորդ խորհրդարանը։ Երկրորդին նայելով կարս առաջին տպավորությունը եւ հաշվարկը փաստորեն այն է, որ ստացվում է, որ Մասիս Մայլյանի ձայների մեծ մասը ըստ էության Սամվել Բաբայանի ձայն է, այդպես է ստացվում։ Դուք Մասիս Մայլյանի պաշտոնի առաջարկություն անելու եք, թե չեք անելու, նման նախատեք, եթե չեք սխալվում եւ նախագահական ընտրություններից հետո։ Դուք համագործակցելու եք Սամվել Բաբայանի հետ, եւ հնարավոր է, որ այդ համագործակցությունը, այսինքն հնարավոր է, որ Սամվել Բաբայանը ինչ-որ փուլում արդեն սկսի համագործակցել ըստ էության ձեզ հետ, մենակ թողելով Մասիս Մայլյանին, հաշվառելով, որ փաստորեն արդեն կան փաստեր, թե ով որքան ձայն ունի ըստ էության, ու կշիռը որքան է։ Մի քիչ բացեք, էլի նախորդացի ըստ էության բացեք։ Ես չեմ կարող բացել, որովհետեւ ես դեռ ոչ մեկի հետ ոչ հանդիպել եմ, ոչ զրուցել եմ, ես մի բան կարող եմ հայտարել, Արցախում ես հակառակորդ, թշնամի չունեմ, Մասիս Մայլյանի հետ ունեմ անցած ճանապարհ, սկսեմ հարևանի հետ, Սամվել Բաբայանը եղել է մեր հրամանատարը, երբ որ ես ծառայում էի, թեկնածուներից երկուսը սանիկներս էին, ես որ սկսեմ թվարկել ում հետ ինչ հարաբերություններ ունեմ, բոլորի հետ ընկերներ ենք, այո, բոլորի հետ, Ղարաբաղում ես իմ խնդրանքս միշտ եղել է հայաստանյան լրատվությանը, որ մի փորձեք արհեստական սեպ խրել մեր մեջ, իհարկե մի ծամելի մի քիչ կանցնի այդ, ես բոլորի հետ Ղարաբաղում չկա մարդ, որի հետ ես չեմ կարող, սկզբունքը նշեցի, եթե այդ ուժերը, այդ քաղաքական գործիչները ընդունեն մեր սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերը, ընդհանուր լինի, ես չեմ ասում մերը պիտի ընդունի, համատեղ, եթե այդ մարդիկ ընդունում են Հայաստանի իշխանությունների հետ միասին մանավանջորդ այսօր աղետ է սպասում աշխարհում, մենք միասին պետք է պայքարենք, իսկ Արցախը բավական մեծ դերակատարություն կարող է ունենալ առաջին հերթին Հայաստանի բարենային անվտանգության խնդրում, երբ շատ-շատ վաղուց ենք առաջարկել այդ համատեղ ծրագիրը իրականացնելու, եւ բարեբախտաբար այսօր կառավարությունը ոչ միայն Արցախի մասով, այլ Հայաստանում արդեն առավոտի ծիրիկում բոլորին կոչ են անում բարենային անվտանգություն, գյուղատնտեսություն, 2007 թվականից նշանակվելով վարչապետ առավոտի ծիրիկում գոռում գոչում էի, մենք ունենք շատ կարևոր խնդիր անվտանգության, բարենային, էներգետիկ եւ իհարկե ռազմական, սա է մեր գլխավոր խնդիրը, մենք չպիտի բաժանենք, այսօր եթե մենք տրողվենք, մենք կորցնելու ենք շատ բան, աղետը դեռ գալիս է, հեղեղը գալիս է, եթե մինչև հուլիս ու օգոստոս շարունակվի այս համաճարակը, եւ մենք չենք տեսնում լուծումը, Հայաստանի Հանրապետությունը, այսինքն այդ թվում Ղարաբաղը, քանի որ մեր վճարային բալանսը ընդհանուր է, ծանր խնդիր ենք ունենալու, Հայաստանի վճարային բալանսի առումով մենք խնդիր ունենք, Հայաստանի այդ վճարային բալանսի դիֆիցիտը լրացվում էր տրանսֆերների եւ տուրիզմի հաշվին, այսօր ոչ տրանսֆեր ունենք, ոչ տուրիզմ ունենք, արտաքին պահոցները բարեբախտաբար 2019 թվականին ավելացել է մոտ 550 միլիոն դոլարով, որը ևս մի քանի ամիս կարող է այդ բանը ունենալ, հնարավորությունը տալ, մեր պահոցները այդքան շատ չեն, որ մենք կարողանանք երկար դիմանալ, վճռական քայլեր պիտի կատարենք, աղետ է սպասում, մենք ես չեմ ուզում 92-94 թվականը ընկնենք մենք, չեք բացառում, ոչ մեկի հետ ես չեմ բացառում, բացի Ադրբեջանից բոլորի հետ ես պատրաստ եմ համագործակցել, իրականում եմ ասում, վտանգը մենք պետք է գիտակցենք, տեսնենք ինչպիսին է, քաղաքական մեր ամբիցիաները մի կողմ պիտի դնենք, հացի խնդիր կարող է ունենալ ժամանակ հետո, սա ոչ Հայաստանի վարչապետի, ոչ Հայաստանի իշխանությունների, ոչ էլ Արցախի իշխանությունների պրոբլեմն է, աշխարհում է խնդիր առաջան, ես չգիտեմ ինչ է տեղի ունենալու 6 ամիս հետո, իհարկե փորձում են, տեսնում եք, Տրամփը հայտարել է, որ ապրիլի 12-ին բանը ընդհանուր այդ սահմանափակումները հանելու, մեկ էլ ասում է, չէ, մինչև ապրիլի վերջը, մենք չգիտենք մինչև մայիսի վերջը ինչ է լինելու, դրա համար քաղաքականը մի կողմ դնենք համագործակցություն, հող պիտի մշակենք, արտադրանք թողարկենք, մեր ներքին խնդիրները լուծենք, սա է մեր գլխավոր նպատակը։ Իհարկե, Ղարաբաղը վաղուց
իր բարենային խնդիրը լուծել է, բայց ինչպես է տեսնում Ղարաբաղի պահեստներում ցորենը լիքը լինի, Հայաստանում չլինի։ Այսօր շատերը ասում, իսկ ինչ ով է մտածում, բան դերվում Ռուսաստանը թույլ է տալու։ Ժողովուրդ 92 թվականին էլ էին թույլ տալիս, այս փող չունեինք մենք։ Արտաքին պահուստները մեր այդքան մեծ չէ։ Վճարային բալանսը շատ մեծ բացասական է։ Տրանսֆեր չկա, չի լինելու։ Մոռանաս դրա մասին, տուրիստ չի լինելու, եթե շարունակվի այս ամենը։ Իսկ գիտեք Հայաստանի պարենային դիֆիցիտը ինչքան մեծ է։ Էլ չեմ ասում վառելիք վեր 100%-ով դրսից ենք բերում։ Էքստրեմալ իրավիճակ, այսինքն բացի բանը, որ հայտարել են արտակարգ դրություն, արտակարգ իրավիճակներ հակահամաճարակայի և ընդհանուր այդ պայմանների, մենք իհարկե դրա հիմա վրա նաև տնտեսական, բայց չի բացառում, որ հաջորդը շատ ավելի կոշտ տնտեսական միջամտության անհրաժեշտությունին։ Մենք պիտի հրաժարվենք շռայլություններից, շոր ներդրություն նոր շոր չպիտի առնենք, նոր մեքենա չպիտի առնենք, կահույք չպիտի առնենք, որտեղ այն ինչ ներ է մուծվում, դրա դիմաց մենք պետք է վճարենք, մենք պետք է ռեսուրսները խնայենք մեր, ամեն մի դոլար, ամեն մի ցենտ պետք է խնայենք։